5-րդ նստաշրջանի առաջին լիագումար նիստը խորհրդարանը 25 պատգամավորով սկսեց։ Մեկնարկը շնորհավորանքներով հարուստ էր։ Ազգային ժողովի նախագահի առաջին շնորհավորանքը Հայդենյաս պաշտպանի օրվա և Սուրբ Վարդանաս տոնի արթիվ էր։ Կարծում եմ, ամեն դեպքում խոսքը շատ կարևոր մասնագիտության ու առաքելության մասին է։ Հետևաբար առաջարկում եմ այդ օրվա խորհրդին հետևելով մեր բոլորի շնորհավորանքն ու երախտագիտությունը հաղորդենք այն նվիրյալներին, ովքեր այդ գործն անում են ի պաշտոնե և առաջին հերթին առաջին գծում։ Երկրորդ շնորհավորանքը վերածննդի օրվա արթիվ էր, փետրվարի 20-ի խորհուրդը ևս մեկ նրբերանգով հարստացվեց 2017-ին սահմանադրության հանրակվեով։ Աշոտ Ղուլյանը ներկաներին շնորհավորեց նաև համապետական այդ միջոցառումը բարձր մակարդակով կազմակերպելու կապակցությամբ։ Սահմանադրական հանրակվեով մենք վերահաստատեցինք 1988 թվականի փետրվարյան օրերի ազատագրական պայքարի մեր գլխավոր բանաձևումը, իր պատմական հայրենիքում ազատ ու ինքնիշխան ապրելու մեր ժողովրդի վճռականությունը։ Նոր սահմանադրությունն արժանացավ ժողովրդի վստահությանը, դա աշխատանքի նոր ճակատ է բացել խորհրդարանի համար կոնկրետ ժամկետներով։ Նոր սահմանադրության համաձայն 3 տարվա ընթացքում երկրի օրենսդրությունը պետք է համապատասխանեցվի փետրվարի 20-ին ընդունված նոր հիմնական օրենքին։ Հաջորդ շնորհավորանքի հաստատերը մեկ անձեր փետրվարի 20-ին 5-րդ ընտրատարածքից մեծամասնական ընտրակարգով պատգամավոր է ընտրվել Վիլեն Սաֆարյանը, ըստ կարգի երթվեց, ստորագրեց և լիագումար նիստը աշխատանքը շարունակեց արդեն 26 պատգամավորներով։ 5-րդ նստաշրջանի առաջին լիագումար նիստի ընթացքում նաև ժամանակավոր հաշվիչ հանձնաժողովն է կազմավորվել, կազմը մնացել է նույնը՝ Ռամելա Դադայան, Լյուդմիլա Բարսեղյան և Գագիկ Բաղունց։ Լիագումար նիստի օրակարգում նաև տարեկան հաղորդումներ են ներառված։ Դատախազության 2016 թվականի գործնեության մասին հաղորդմամբ հանդես է եկել գլխավոր դատախազ Արթուր Մոստյանը։ 2016 թվականի հանրապետությունում արձանագրվել է հանցագործությունների 704 դեպք, 10,000 բնակչի հաշվով միջինը 47 հանցագործություն, բացահայտման տոկոսում հաշվող հանցագործությունները 689, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համաձայնությամբ աճելով 240 դեպքով։ Հանցագործությունների թվում որոշակի աճը գլխավոր դատախազը կոչի անում միանշանակ չմեկնաբանել, պարզապես հաշվառման մեթոդաբանությունն է փոխվել, իսկ իրականում նախորդ տարվա համեմատ հանցագործությունների թվում նվազում է արձանագրվել։ 240 դեպքը, որ արձանագրվել է աճ, դրանք իրականում աճ չեն, հարցնարանն է, որ սա մեր համար անցումային տարի է, ինչ իմաստով հանցագործությունների հաշվառման մեթոդոլոգիան է փոխվել, մինչև այժմ հանցագործությունների մասնավոր մեղադրանքի դեպքերը և մի շարք այլ քրեական հոդվածներով ամրագրված հանցագործության դեպքեր որպես հանցագործություն չէին հաշվառվում։ Եթե այդ 334 նման դեպքը, եթե այդ 334 դեպքը հանենք, ստացվում է, որ հանցավորության մակարդակը ոչ թե ըստ հաշվառման, այլ իրականում մոտ 20%-ով նվազում է արձանագրել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Ընդհանուր առմամբ դատախազությունը իր լիազորությունների շրջանակներում բոլոր գործառույթները իրականացրել է պատշաճ մակարդակով։ Մի շարք ոլորտներում հանցավորության դեմ պայքարի աշխատանքներն ավելի արդյունավետ կլինեին, եթե իշխանության թևերն ու հասարակությունը ավելի ակտիվ ներգրավեն։ Գլխավոր դատախազի դիտարկումը նաև կոչ է։ Տարեկան հաղորդմամբ հանդես է եկել նաև քաղցրայության խորհրդի նախագահը։ Խորհրդի կողմից հաստատվել է տարվա ընթացքում 15 անվանացան դերում կատարված փոփոխություններ և լրացումներ։ Համաձայնություն տրվել 116 պաշտոնի անձնագրերում փոփոխությունների կամ նոր անձնագրերի հարցերում։ Կարճաժամկետ ռեզերվում գրանցվել է 32 և հանվել 38 քաղցարայող, իսկ երկարժամկետ ռեզերվում 67 և 40։ Գործողվել են թափուր պաշտոնների կարճաժամկետ ռեզերվից 12 քաղցարայող և երկարաժամկետից 13, նաև 5 կրտսեր քաղցարության թեկնածություններ։ Փոփոխություններ և լրացումներ են կատարվել մի շարք որոշումներում և կարգերում։ Կատարելագործ ունեն մրցույթների ատեստավորումների վերապատրաստման գործընթացներ։ Օրակարգով նաև պատգամավորական հայտարարություններ էին նախատեսված, հանդես են եկել Հայկ Խանումյանը, Ռամելա Դադայանը, Արսեն Արստամյանը և Վարդգես Բաղարյանը։ Բոլոր դեպքերում էլ թեման փետրվարի 20-ի հանրակվեն էր ամենատարբեր դիտանկյուններից։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Մարտիրոսյան, օր